4 օրից լրանում է հոկտեմբերի 27-ը եւ 20-ամյա հոբելը, այսպես 20-ամյա տարելիցը այն իրադարձության, որը պաստորեն գլխատեց հայոց պետականությունը, կառավարությունը եւ երկիրը յետքեց, եւ օրերս մամուլում տեսանք, որ ոչրագործը, որի անունն էլ չեմ ուզում տալ այս խորհրդանի դալիճում, պաստորեն դիմել է վաղաժամկետ ազատ արձակման, ուզում էի հասկանալ, դա կապված է 20-ամյա ժամկետի հետ, թե այլ քաղաքական որևէ դրդապատճառներ կան դրա տակ։ Այո, 20-ամյա ժամկետը լրանալուց հետո իրավական հնարավորություն է ստանում դատապարտելը դիմելու պայմանական վաղաժամկետ հարցի քննարկման համար, նման դիմում եղել է սեպտեմբերի 11-ին, եւ հնարավոր է մի քանի սցենար։ Սցենար համար առաջին, եթե պրոբացիայի ծառայությունը եւ քրեակատարողական ծառայությունը տեսականորեն եմ ասում, ոչ թե այս կոնկրետ դեպքի հետ կապված, երկուսն էլ տալիս են դրական, ապա համապատասխան միջնորդությունը ներկայացվում է դատարը։ Եթե այդ երկու կառույցներից մեկը տալիս է բացասական, մեկը դրական, ապա դատապարտյալի գրավոր համաձայնությամբ հնարավոր է կրկին հարցը քննարկվի դատական կարգով, եւ բնականաբար եթե երկուսը տալիս են բացասական, ապա հարցի քննարկումը համարվում է մերժված։ Տվյալ դեպքում արդեն իսկ քրեակատարողական ծառայության կողմից տրվել է բացասական եզրակացություն, նկատի ունենալով, որ պրոբացիայի ծառայությունը ղեկավարվելու է նույն չափանիշներով նման գնահատական տալիս, կարծում եմ ելքը պարզ է։